Մեծիդանն Գիլիգիո Գաթողիկոսության ազգային ընդհանուր ժողովը, որը սկսած էր իր աշխատանքները երեքշաբթի 2 դեկտեմբերին, ավարտեցավ ուրբաթ 5 դեկտեմբեր 2008-ին, վերջին օրագարկ ունենալով հառաջիկա քարամյակի համար նոր գետրոնական վարչության ընտրությունը։ Մեծիդանն Գիլիգիո Գաթողիկոսության 11 թեմերը ժամանած 77 պատգամավորները 4 օրերու ընթացքին քննեցին համահայկական խնդիրներ, ինչպես երդասարտություն եւ եկեղեցի կապ, միջեկեղեցական հարաբերություններ, Հայաստանը սփյուռք գործակցություն, գրոնական եւ հայեցի դաստիարակություն, հայկական բանջարդիրություն եւ այլ կարեւոր թեմաներ։ Բոլոր նյութերը արժանացան համաբարփակ քննարկումի պատգամավորներու կողմէ։ Այս ժողովը խթանիչ ժողով մնե թեմերու աշխատանքներու գազմագերման։ Հոնգը քննվին գրոնական դաստիարակության, ազգային դաստիարակության հետ կապված հարցեր, Հայաստան սփյուռք հարաբերություններ եւ այլն, եւ այս բոլորը քննվին մեր ժողովրդի միասնականության եւ մեր եկեղեցի միասնականության ոգիով։ Ժողովը բացառիկ լրջությամբ կմոտենա բոլոր հարցերուն, ինչպես գիտեք, հարցերը համահայկական դարողություն ունեցող հարցեր են եւ քննարկումի պետք ունին, ուրեմն 6 տարի առաջ էր, որ մեր վերջին ժողովը տեղի ունեցավ եւ այս 6 տարվա ընթացքին լա մեր կաթողիկոսության թեմերու մեջ, լա մայրավանքի մեջ, լա մանավանդ մեր վեհապարի գործունեության մեջ ահագին հարաճիվություն եղած է։ Գուսամ որ այստեղ եղած որոշումները հառաջիկա 4 տարվա ընթացքին գործադրության կտրվին եւ գործադրության դրվելը վերջ հարաճիվություն կարձանակրեն Գիլիգիան բոլոր թեմերը իսպիրուս աշխարհի։ Յուրաքանչյուր օրագարկին շեշտվեցավ հայ եկեղեցի եւ ժողովուրդ կապը ամրագրելու, հայ երիտասարդությունը ներգրավելու եւ աժմեական միջոցներ որոնելով կորձելու անհրաժեշտությունները։ Պիտի ասեմ, որ ժողովը ընթացել է հենց սկզբի օրվանից, բավական սահուն ընթացք է ունեցել, օրակարգերը քննարկվել են ամբողջությամբ եւ ժողովականները առիթ են ունեցել իրենց կարծիքներն արտահայտվելու, զեկույցները ընդհանրապես մինչեւ հիմա ներկայացված զեկույցները բոլորը եղել են բավականին հաջող եւ պիտի ընդհանրապես ասել, որ ժողովի թե ընթացքը, թե ժողովականների մասնակցությունն ու ներկայությունը եղել է բացառիկ։ Մեծիդանն Գիլիգիո Գաթողիկոսության ազգային ընդհանուր ժողովը բնականաբար կմեկտեղի մեզ բոլորս, որբեսի յուրաքանչյուր թեմ իր մտահոգություններով եւ բոլորս միասնական կերպով հավաքական մտահոգություններով քննենք մեր դիմաց գտնվող հիմնական հարցեր, կրոնական, ազգային, մշակութային, միջհարաբերական, ինչպես նաև հայրենիք սփյուռք հարաբերության վերաբերյալ։ Մեր ազգը եւ եկեղեցին մեկ է, մենք չունենք ազգային հարցեր եւ կրոնական հարցեր, այլ ունենք մեկ տեսակ հարց, այդ հայկական հարցերն են, երբ այս բոլորին առընթեր եւ իբրև խորակիր կքննվի նաեւ հայտարարի հետ առնչվող խնդիրը, երբ կքննվի հայ ժողովրդի արդար իրավունքներու պաշտպանության խնդիրը, ես կընթացեմ, որ իսկապես մենք նոր քայլեր եւս արած լալու հանքրվանի մեջ ենք։ Մենք այսօր կքննենք համայն հայության հարցերը շատ ավելի լայն մասշտաբի վրա, կարծեք թե համահայկական խորհրդարան մնե, որ համահայկական կորզածիր խորհուրդ կառավարություն մգնրե իր հարցերը քննարկելու համար։ Ժողովի ընթացքին շեշտվեցավ նաև քրիստոնյա իսլամ երկխոսության կարևորությունը, Հայաստանը սփյուռք գործակցության անհրաժեշտությունը եւ այս բոլորի մեջ Գիլիգիո Գաթողիկոսության հանձնառու թերագադարությունը։ Ազգային ընդհանուր ժողովը եզրափակվեցավ Արամ առաջին Գաթողիկոսի խոսքով, որան քննադեց բոլոր պատգամավորներուն աշխատանքը։ Մեր աթորի հարաբերությունը պիտի շարունակվի։ Վերաբերող վերանորոգ երկշնորհության, վերանորոգ նվիրումով, վերանորոգ տեսիքով։ Միշտ մեր աչքերուն դիմաց ունենալով մեր ժողովրդի քերակին շահեր, մեր հայրենիքը, մեր եկեղեցին, մեր ազգային բանջարդիրությունը, այս սրբազան արժեքները մղիչ ուժը պիտի դառնան Մեծիդանն Գիլիգիո Գաթողիկոսության ծառայության ու առաքելության։ Լորիկ Սաբունջյան, Մարգար Թումայան, Երգիրն այսօր Բեյրութ։